Akhuryan գետի վերին հոսանքի 5 հունի ջրաճախչային տարածքի էկոհամակարգի վերականգնում։ Ծրագրի իրականացման տարածքը գտնվում է Հայաստանի Շիրակի մարզի հյուսիսարևմուտքում, Արփի լճից դուրս հոսող Akhuryan գետի 5 հունի հատվածում, ծովի մակարդակից մոտ 2010 մետր բարձրության վրա։ Նախորդ դարի 50-ական թվականներին Akhuryan գետի ջրերը ուղղվեցին նորակառույց ջրատար, շրջանցելով բնական հունը։ Գետի ճախճացված հատվածներում դրենաժային համակարգի ստեղծումը հանգեցրեց 5 հունում ջրային հաշվեկշռի և էկոլոգիական հավասարակշռության խախտմանը։ 5 հունում էր կենտրոնացված ջրաճախչային բույսերի և կենդանիների մեծ բազմազանություն։ Այդ փոփոխություններն առավելապես բացասաբար ազդեցին այստեղ տարածված կարմիր գրքում գրանցված կենդանիներից՝ ջրասամույրի և մոխրագույն կրունկի, և ջրային բույսերից՝ դեղին կոկորի կենսապայմանների վրա։ Հունում ջրի մակարդակի իջեցումը հանգեցրել էր հատակի մերկացմանը և դրա համատարած բուսակալմանը։ Այդ պատճառով խախտվել էր ջրային բույսերի և կենդանիների կենսամիջավայրը։ Կոկորի արմատները ծրտահարվում են ձմրանը, իսկ ձկան պաշարի նվազումը և ջրասամույրի բների մուտքերի բացվելը ստիպեց նրանց լքել այդ տարածքները։ Գետի 5 հունի դժվարանցանելի ճախճացված հատվածներում բնադրող 2-3 զույգ մոխրագույն կրունկների կերային օբյեկտների քանակը պակասել է։ Նախկինում հարսնամատազգիները տարածված էին հյուսիսային և կենտրոնական Հայաստանի որոշ խոնավ տարածքներում 1800 մետր և ավելի բարձրությունների վրա։ Ներկայումս դեղին կոկորը հանդիպում է միայն Akhuryan գետի 5 հունում և գրանցված է Հայաստանի կարմիր գրքում որպես կրիտիկական վիճակում գտնվող տեսակ։ Մոխրագույն կրունկը Հայաստանի ազգային խորհրդանիշերից է և կրունկների միակ տեսակը, որ բնադրում է Հայաստանում։ Ընդ որում, Akhuryan գետի վերին հոսանքն այն թռչունի բնադրման միակ պահպանված վայրն է։ Այս թռչունը նույնպես գրանցված է Հայաստանի կարմիր գրքում որպես կրիտիկական վիճակում գտնվող տեսակ։ Ջրասամույրը արժեքավոր մորթատու կենդանի է, որը տարածված էր Հայաստանի բոլոր գետերում և ջրավազաններում։ Ներկայիս էկոլոգիական իրավիճակի վատթարացման պատճառով այս կենդանին հազվադեպ է հանդիպում իր պատմական արեալում։ Akhuryan գետի 5 հունում ստեղծված իրավիճակը հանգեցրել է այս տեսակի անհետացմանը։ Սա վկայում է Արփի լիճ ազգային պարկի, այս շատ արժեքավոր ջրաճախչային տարածքի էկոհամակարգի խորը փոփոխությունների մասին։ Թերևս դրանք են դրդել այս դեգրադացված տարածքի էկոհամակարգի վերականգնման նպատակաուղված ծրագրի նախաձեռնմանը։ Գլոբալ էկոլոգիական հիմնադրամի փոքր դրամաշնորների ծրագրի շրջանակներում, բնության համաշխարհային հիմնադրամի հայաստանյան մասնաճյուղի համաֆինանսավորմամբ, Խազեր էկոլոգամշակութային հասարակական կազմակերպությունն իրականացրել է ծրագիրը։ Ծրագրի նպատակին հասնելու և խնդիրները լուծելու մոտեցումները ներկայացվեցին տարածքի սահմանակից համայնքներին և արժանացան նրանց հավանությանը։ Ծրագրի հիմնական խնդիրն է Akhuryan գետի 5 հունի ջրի ծավալի ավելացումը և մակարդակի բարձրացումը։ Դրա շնորհիվ կվերականգնվեին նորմալ պայմանները ջրային կենսաբազմազանության գոյատևման համար։ Այդ նպատակով 5 հունի վերին մասում կառուցվել է ամբարտակ, որի շնորհիվ կանխվեց արտեզյան ջրի կորուստը։ Մինչ այդ ջուրը շրջանցում էր գետի 5 հունը և թափվում էր ջրանցք առնվազն 10 լիտր վարկյանում ծավալով։ Ջրի մակարդակի բարձրացման և կայունացման նպատակով գետի 5 հունի հոսանքի ներքին մասում կառուցվել է նաև երկրորդ ամբարտակը։ Դրա շնորհիվ 5 հունի այդ հատվածում ջրի մակարդակը բարձրացել է առնվազն 1 մետրով։ Համայնքների ներկայացուցիչներն ակտիվորեն մասնակցեցին իրականացվող բոլոր աշխատանքներին, տրամադրեցին շինարարական, սեփական տեխնիկան։ Բարձրացել է նաև հարակից տարածքների հողերի խոնավությունը, ինչի մասին վկայում է այստեղի փարթամ բուսականությունը։
Այս փոփոխությունների շնորհիվ բազմացան ջրային եւ ցամաքային մանր կենդանիները, գրավելով դրանցով սնվող կենդանիներին։ Արդեն 2013-ի գարունից այս տարածքներում հաճախակի են հանդիպում առագիլները, կրունկները և այլ գիշատիչ թռչունները։ Ջրիցավալի ավելացումը, մակարդակի բարձրացումը ու կայունացումը հնարավորություն տվեցին կայունացնելու գետի հին հունի ջրային ռեժիմը։ Դա ստեղծելու է նորմալ պայմաններ այստեղ տարածված կենսաբազմազանության գոյատևման համար։ Ջրի ափերին կարելի է տեսնել գիշատիչ կենդանիների։
ծրագրի շրջանակներում հավաքվել, ծլեցվել եւ տարածվել էր արփի միջազգային պարկի տարածքում կոկորի սերմեր մեծ քանակությամբ։ Սա նպաստում է դեղին կոկորի գենետիկական պաշարի ավելացմանը բնական միջավայրում եւ հետագայում դրա վերականգնմանը պատմական արեալի սահմաններում։ Ծրագրի իրականացման տարածքում տեղադրվել է 4 պատկերազարդ նախազգուշացնող տեղեկատվական ցուցանակ։ Տպագրվել եւ տրամադրվել է շահագրգիռ կողմերին բուկլետ ծրագրի ընթացքի, ինչպես նաեւ ընտրված տարածքի բուսական եւ կենդանական աշխարհի վերաբերյալ։ Խազեր էկոլոգամշակութային հասարակական կազմակերպությունն ակնկալում է համայնքների աջակցությունը արփի լիճ ազգային պարկի անձնակազմին ծրագրի դրական արդյունքների պահպանման, ամրապնդման եւ զարգացման գործում։ Օգտվելով ծրագրի ընթացքում ձեռք բերած փորձից, նախատեսվում է հետագայում վերականգնել Ախուրյան գետի հին հունի լրացուցիչ տարածքները, ինչպես նաև նախկինում այստեղ տարածված սպիտակ ջրաշուշանի պոպուլյացիան։